Բարև ձեզ, հրապարակումն է եթերում, թե ինչ ենք պատմելու այս հաղորդմանը նախ կարճ մի քանի տողով։ Ոռոգման ջուրը մինիմում կորուստներով արտաշատում սուբվենցիայով բարելավում են ենթակառուցվածքները։ Եվրոպական պանիր Հայաստանի հարավից ելփինում գործող արտադրությունը վերազինվել է պետության աջակցությամբ։ 806,000 զբոսաշրջիկ 5 ամսում ոլորտի զարգացման հնարավորությունների մասին հարցազրույց տաղավարում։ Փոքր գյուղի տուրիստական մեծ պոտենցիալը բյուրականը հետաքրքիր հասց է ամենատարբեր նախընտրություններով զբոսաշրջիկների համար։ Արտաշատ խոշորացված համայնքում սուբվենցիոն ծրագրով 18 բնակավայրի ոռոգման ջրի հարց է լուծվում։ Կառավարություն համայնքի գործակցության բարելավում են ենթակառուցվածքները։ Ծրագրի ընդհանուր բյուջեն ավելի քան 1 միլիարդ դրամ է։ Շինաշխատանքների մի մասն արդեն ավարտված է, արդյունքը տեսանելի։ Ջուրը մշակվող դաշտ է հասնում մինիմալ կորուստներով, ավելի արագ։ Վերդիումը սուբվենցիայով անցկացնում են գոյուղագծեր, փոխվում են նաև բազմաբնակարան շենքերի տանիքները։ Մինչև Հովտաշեն հասնելը ջրի ճամփան երկար է, խոչընդոտները շատ։ Հողի առուներով ինչքանը տեղ կհասներ, ինչքան կկորեր, դժվար է հաշվել։ Ոռոգման համակարգերը 70-80-ական թվականների կառույցեր, որը որ շատ խալխուլ վիճակում ու կարելի ասել գոյություն չունեին։ 2022 թվականին սուբվենցիոն ծրագրերով արտաշատ խոշորացված համայնքի միջոցներով կառուցվել է 1.216 կիլոմետր ոռոգման համակարգ։ Հարևան Դիմիտրովում ոռոգման համակարգի կառուցման ծրագիրն ավարտին է մոտենում։ Կիսախողովակների տեղադրումը կօգնի, որ ջրի կորուստը հասնի մինիմումի, կխնայեն և ջուրը, և ժամանակը։ Կոնկրետ այդ հատվածներում, եթե մարդիկ առաջներում ջրել են, ասենք մի հեկտար հողը 3 սուտկայում, հիմա սուտկայու կեսում են ջրում։ Նոր համակարգով միայն այս գյուղում 120 հեկտար հողատարածք կջրեն։ Մինչդեռ շինաշխատանքներն իրականացրել են Արտաշատ համայնքի 18 բնակավայրում։ Սուբվենցիոն ծրագրի ընդհանուր արժեքը ավելի քան 1 միլիարդ դրամ է, 60% կառավարության մասնաբաժինն է։ 1990-ականներից բնակեցված Վեդի համայնքի Անդրանիկ ավանում էլ սպասում էին նոր գոյուղագծի անցկացմանը։ Թաղամասը 1500 բնակիչ ունի, խնդիրը լուծել են, ոնց կարողացել են։ Գոյուղին փողոցով արվով գնում էր, այն կողմի արվով, այն կողմի արվով։ Այդ հոտից տաքսի կանչում էին, չէին գալիս։ Սկորին դաժե գալիս էր, շուտ ստեղից փախնում էր, ասում էր շուտ գնանք, քանի շուտ է։ Ամեն տնից եթե մի 10-20 լիտր ջուր դուրս գա, ասենք այդ կեղտոտ ջրերը ո՞նց կլինի ստեղ։ Հայտը նստելու մախի։ Մոտ 32-33 տարի գոյուղի չեն ունեցել։ Սուբվենցիոն ծրագրերով 132 միլիոնով հայտարարված էր մրցույթը, գոյուղի մոտ 4500 մետր, բայց շահեցին 112 միլիոնով և այդ ծրագիրը իրագործեցին։ Համայնքի ու կառավարության համաֆինանսավորմամբ 2022-ին նաև բազմաբնակարանների տանիքներն են հիմնանորոգել՝ 3-ը Վեդիում, 5-ը Լուսարատում։ 80-ականների սկզբին կառուցված շենքերի քարուքանդ տանիքները անձրևային եղանակին ու ձնհալին իսկական գլխացավանք էին։ Կաթոսներ, կոտրված թիթեղներ, թե հիմ բալկաները կլներ, հարկ ասում, հիմա բոլորը ոյանորոգվավ զրոյից, կարելի ասել են զրոյից, էլի, ամեն ինչը, հիմ բան չմնաց, բոլորը փոխվավ, հիմա ունենք ես տեսքը։ Տանիքների հիմնանորոգման 2022-ի սուբվենցիոն ծրագրով ընդհանուր առմամբ ծախսել են 98 միլիոն դրամ։ Նախատեսում են բազմաբնակարանների կտուրների նորոգման աշխատանքները շարունակել նաև այս տարի։ Հայկական ավանդական ու հոլանդական պանիրներ ելփինից։ Գյուղում դեռևս միակ արտադրամասը հիմնած գործարարը 5 տարում առաջարկած տեսականին հասցրել է 11-ի, այդ թվում եգիպտական պանիր արաբական համեմունքներով։ Գործն ընդլայնելուն աջակցել է պետությունը, մասնակցել են կառավարության ու համաշխարհային բանկի համայնքների գյուղատնտեսական ռեսուրսների կառավարման մրցունակության ծրագրին։ Մրցույթում հաղթել են ու ստացել դրամաշնոր 25 միլիոն դրամ, ավելացրել են սեփական ներդրումն ու վերազինվել, ձեռք բերել ժամանակակից սարքավորումներ։ Ելփին գյուղը միատ հրաշք գյուղ է, մեր արմատներն է, մենք այս հողի վրա պինդ կարճված ենք։ Գյուղի հոգսերով ապրել, փոքրիկ հաջողություններից թևավորվել ու միշտ երազել է Արթուրը, այստեղ գործ հիմնել, արտադրանք ստեղծել, ելփին անունը տարածել հանրապետությունում ու նրա սահմաններից դուրս։ Ոչ միայն առաջինն ենք, այլ նաև այս 5 տարվա ընթացքում միակն ենք, որը զբաղվում է արտադրությամբ, գյուղում այլ արտադրություն չկա։
Հայկական ավանդական շարքից չանախ լորի եղեգնաձոր, հոլանդական տեսականուց գաուդա, պարմեզան, նաև եգիպտական պանիր արաբական համեմունքներով 5 տարի առաջ սկսելով մեկ տեսակի չանախից հիմա արդեն համայն բազմազանությունը հասցրել են 11-ի ու շարունակելու են շարք դնլայնել։ Մեր ավանդական հպարտությունը դա մեր ելփին տեսակի պանիրն է, ինքը ոչ լորի է, ոչ չանախ է, այլ պարզապես միքսն է։ Ու փորձում ենք անթատ շուկայում նորություններ ստեղծենք, անգամ անցած տարվանից ունենք գաուդայի հնեցված պանիրներ, գինիով, վիսկիով, կոնյակով, որը մեծ համբավ ունի։ Երկար տարիներ անասնապահությամբ են զբաղվել, կաթամթերման էին հանձնում տարբեր կազմակերպությունների, մինչև որոշեցին իրենց ստացած բարիքը հենց իրենք վերամշակեն։ Հիմա պահանջարկ ու ծավալները հասցրել են մի փուլի, երբ սեփական 125 գլուխ կենդանու կաթն են օգտագործում, նաև գործակցում են 80-ից ավելի ֆերմերների հետ։ Օրական վերամշակում են 3-ից 3.5 տոննա։ Մինչև հասնում ենք Ջերբուկ, Վայք, Եղեգնաձոր, ընդունման կայաններ ենք տեղադրել տարբեր հատվածներում, տարբեր գյուղերում, կաթը հավաքվում է, ստուգվում է։ 2018-ին գործը սկսեցին փոքր տարածքում սահմանափակ արտադրական գույքով զարգացման տեմպի մեջ մտան ընդամենը 1 տարուց, երբ ներդրումային փաթեթ կազմեցին, մասնակցեցին համայնքների գյուղատնտեսական ռեսուրսների կառավարման և մրցունակության ծրագրին և որպես հաղթող ստացան դրամաշնոր 25 միլիոն դրամ։ Նույնքան էլ ներդրեցին իրենք, արտադրական տարածքն ընդլայնեցին, վերազինվեցին անհրաժեշտ բոլոր սարքավորումներով։ Մինչև 19 թվականը, մինչև դիմելով ծրագրին, տարեկան մոտ 4-ից 5 տոննա պանիր ենք արտադրել։ Հասցրել ենք այն այսօրվա դրությամբ մինչև 60-ից 70 տոննա պանիր։ 3 տարի է արդեն, որ արտադրածի մեծ մասն արտահանում են Ռուսաստան, թիմում ունեն 6 աշխատող, արտադրության ակտիվ սեզոնին օգնականները կրկնապատկվում են։ Արդեն սկսել են նոր սարքավորումներ գնել, որպեսզի մյուս տարվանից թթու կատնամթերք նաև արտադրեն, մածուն, կատնաշորթ, թվասեր, համտեսի սրահ են նաև կառուցել բացումը շուտով։ Որոշել ենք բացում անենք հուլիսի 14-ին, տուրիստներ ներգրավենք, ճանաչում ստանա ելփինը ավելի մեծ և ավելի զարգացնենք մեր տնտեսությունը։ Գյուղի հյուրերին, զբոսաշրջիկներին կառաջարկեն իրենց պանիրները, Վայոց Դորյան գինիների շքեղ տեսականուն կծանոթացնեն նաև հայկական ավանդական ճաշացանկի չկրկնվող համերին։ Զբոսաշրջային ակտիվ սեզոնն է մեկնարկում, տաղամարում խոսելու ենք Հայաստանում զբոսաշրջության ոլորտի զարգացումից, նաև ինչու՞ չէ խնդիրներից, մեր հյուրը զբոսաշրջության կոմիտեի ղեկավարն է Սիսիան Պողոսյան։ Բարև ձեզ։ Տիկին Պողոսյան, ինձ մոտ տպավորությունը, թե այս տարի ավանդական համարվող սեզոնի մեկնարկը շատ ավելի վաղ է տրվել, համենայն դեպս այսպես փողոցում քայլելու տպավորությունը շատ զբոսաշրջիկների են հանդիպում, իսկ ինչի մասին են խոսում թվերը։ Ճիշտ եք ասում, այս պահին մենք ռեկորդային թվեր ունենք, առաջին 5 ամսվա ընթացքում մինչև մայիս ունեցել ենք 806,000 զբոսաշրջիկ, մոտավորապես 30% աճ, երբ որ համեմատում ենք մեր ամենալավ տարին, որ եղել է 2019 թվականը, եւ հենց մեր մայիսի թվերը նաեւ մոտավորապես 176,000 զբոսաշրջիկ, եւ հույս ունենք դա շարունակվի մինչեւ տարվա վերջ, այսինքն արդեն ամառը սկսում է մեր մոտ, որ միշտ եղել է ամենա ակտիվ սեզոնը, եւ հիմա հույս ունենք դա կշարունակվի եւ կարողանանք անցնենք մեր 2019 թվականի վերից։ Իսկ զբոսաշրջային պրոդուկտ առաջարկողները արդեն հասցրել են վերականգնվել post-covid-յան խնդիրներից, բարդություններից։ Կամաց մենք արդեն տեսնում ենք, որ ոլորտը ամբողջովին վերականգնվում է։ Զբոսաշրջան կոմիտեում բավականի տարբեր ծրագրեր ունենք, նաև աջակցելու մեր մասնավոր ոլորտին այս տարի, որ հույս ունենք այդ process-ը ավելի արագ կստացվի մեր մոտ։ Այս տարի մենք առաջին անգամվա համար աջակցում ենք 10 հատ նոր tour product business-ներին, նաև փառատոնների քանակն է բավականին շատացել այս տարի, առաջին անգամվա համար Տուրիզմի կոմիտեն 16 հատ ավել փառատոն է աջակցում Հայաստանում, նաև մենք մայիսի վերջը ունեցել ենք մեր ներքին զբոսաշրջության ցուցահանդեսը Երևանում, որ բոլոր մարզերը ներկային եւ բավականի հաջող ցուցահանդես էր Երևանում։ Ասացիք դրական դինամիկայի մասին, արտասահմանից հյուրերի, իսկ ներքին զբոսաշրջությունը տեսնում եք որոշակի տարբերություն մյուս տարիների համեմատ ակտիվություն։ Ակտիվություն բավականի կա, մանավանդ երբ որ համեմատում ենք 2020 թվականին, այդ մեր ներքին զբոսաշրջության տենդենսը բավականի արագացավ Հայաստանում, նաև բոլոր աշխարհում, որտեղ չին կարող մեր զբոսաշրջիկները COVID-ի միակ դրական այսպես ազդակը։ Երևի թե այո։ Մենք անցյալ տարի մեր ներքին զբոսաշրջությունը մոտավորապես 20% համեմատած նախկին տարի նաև դրական ձևով փակել ենք, նույն ձևով հույս ունենք դա շարունակվի այս տարին, իհարկե մենք ամեն ինչ անում ենք,
որ մեր մարզերը գովազդենք, ամեն ձևով մենք մեր մարքեթինգային նյութերի մեջ իրանց նաև ներառում ենք, որ իսկապես իմ համար Հայաստանի գեղեցկությունը հենց մեր մարզերում է։ Քիմ Պողոսյան, իսկ որ երկրներն են հիմնական թիրախում տուրիզմի կոմիտեի, այսինքն որտեղից են ավելի շատ ակնկալում զբոսաշրջիկներ։ Ռուսաստանը, Վրաստանը, Իրանը միշտ եղել են առաջին 3 երկիրները, դա չի փոխվել։ Տարբերությունը նաև այս տարի, որ Ռուսաստանի այդ տոկոսը, որ նա ունենք, բավականին մեծացել է, այսինքն մոտավորապես 52% մեր զբոսաշրջիկներից այս պահին Ռուսաստանից են գալիս։ Երբ որ համեմատում ենք նախկին թվերին, մոտավորապես 30-35% է եղել Ռուսաստանից, այսինքն բավականին մեծ աճ ունենք։ Հետաքրքիր բանը այս պահին մենք տեսնում ենք բավականին մեծ աճ Դուբայից։ Բավականին աշխատանքի մենք սկսել մարքեթինգային արշավներ ենք սկսել անցյալ տարի Դուբայում, որ արդեն արդյունքները մենք տեսնում ենք։ Դուբայից գալիս են իրենց ռեզիդենտները, Ֆիլիպինից և Հնդկաստանի քաղաքացիները, որ ապրում են Դուբայում այս պահին։ Իրանք գալիս են, շատ հետաքրքրված են մեր մշակույթով, գալիս են զմրան մանավանդ գալիս են, ոչ մեզ շատ օգնում այդ սեզոնային մեր մոտ բանկավոր կոտրենք, որտեղ զմրան ավելի քիչ զբոսաշրջիկ է գալիս, քան թե ամռան, բայց Դուբայից իրանք արդեն որ սիրում են ձույն տեսնեն և զմրան հետաքրքրությունը իրանց մոտ որ կա, իրանք արդեն այդ պահին ավելի շատ են նաև մեր մոտ գալիս են։ Բացի դա, իհարկե Ամերիկայից մեր սպյուրքն է գալիս և նույնպես Ֆրանսիայից և Գերմանիայից, միշտպես որ եղել է այդ հետաքրքրությունը, դա շարունակվում է, դե իհարկե մենք բավականի նորից մարքեթինգային արշավներ և ուրիշ աշխատանքներ տանում ենք, որ Եվրոպայի այդ թիրախային շուկան շարունակաբար սենց լինի ակտիվ մեր մոտ։ Հասկանալի է, որ զբոսաշրջային պրոդուկտ առաջարկողները ինչքան ակտիվ լինեն, այնքան լավ է, բայց շատ ավելի կարևոր է տուր օպերատորների աշխատանքը։ Այս իմաստով ինչպես է կոմիտեն գործակցում տուր օպերատորների հետ։ Իրանց հետ բավականին աշխատում ենք այս մասնավոր ոլորտին, դե գիտեն COVID-ից հետո իրանց աշխատանքը բավականի դանդաղել է, երբ որ համեմատում ենք նրանք, որ միայն անհատներով, հա, անհատական գալիս են որպես զբոսաշրջիկ։ Այդ կազմակերպված տուրիզմը մեկիչ դեռ դուժել է, երբ որ համեմատում ենք նախքան COVID, բայց մենք դեռ աջակցում ենք, որ դա վերականգնվի։ Մենք դեռ շարունակում ենք գնանք միջազգային ցուցահանդեսներ տուրիզմի կապված, արդեն այս տարի գնացել ենք ITB Berlin Գերմանիայում, ATM Dubai, շուտով Ֆրանսիային գնալու Տոպրեզա, և նաև կամ ITB Asia երևի թե, որ դա այդ թիրախային շուկան էլ տեսնենք, կարող ենք ավելի շատ ակտիվացնենք, որտև նախքան COVID նաև Ասիայից բավականի հետաքրքրություն կար դեպի Հայաստան, որ այս պահին դադարեցվել է։ Միասնական տաղավարներով է ներկայանում Հայաստանը, ճիշտ է։ Հայաստանը գնում է որպես երկիր և մեր տուր օպերատորները մեր հետ միանում են մի տաղավարի մեջ, որպես հենց միասնավոր ներկայացնենք Հայաստանը։ Նույնպես մենք ռոճուներ ենք կազմակերպել այս տարի առաջի անգամվա համար, թե Ֆրանսիայում, Գերմանիայում, Իտալիայում, Դուբայում և Բալտիկ երկրներում, Վիլնուսում և Ռիգայում, և մենք գնում ենք տուր օպերատորներին, այդ երկրներին հավաքում ենք միտեղ, Հայաստանը ներկայացնում ենք որպես հետաքրքիր գրավիչ զբոսաշրջության ուղղություն, և իրանց տուր օպերատորներին կապում ենք մեր տուր օպերատորներին Հայաստանում, կապ հաստատում, որ իրանք նաև սկսեն աշխատել իրար հետ, հետաքրքիր տուր կազմեն և զբոսաշրջիկներ բերեն դեպի Հայաստան։ Բացի դա նաև մենք ունենք ճանաչողական այցեր, որ տուր օպերատորներ տարբեր երկրներից բերում ենք Հայաստան, Հայաստանը իրանք բացահայտում են իրանց աչքերով, և նաև մի հատ B2B, հա, միջոցառում ենք կազմակերպում, որ մեր տուր օպերատորների հետ նորից կապ հաստատեն և կարողանան իրար հետ աշխատեն։ Շնորհակալ եմ, Տիկին Պողոսյան։ Պատահական չէ, որ տաղավարում զբոսաշրջության կոմիտեի ղեկավարն էր։ Հրապարակումը արդեն ավանդույթի համաձայն սկսում է արձակուրդը Հայաստանում ռեպորտաժների շարքը։ Այս անգամ մեր նկարնող խումբը եղել է Բյուրականում, որտեղ կողք-կողքի կարելի է գտնել ամենատարբեր զբոսաշրջային առաջարկներ՝ արկածային տուրիզմից մինչև գյուղական ու գաստրոտուրիզմ։ Կարող են մասնակցել ՀԱՓՄ-ի օղութորման մաստերկլասի։ Ավանդական խոհանոցի կողքին նաև էկզոտիկ, մի քանի փողոցային կողմ նույն գյուղում կրծու սոուսի մեջ կաղամորթեր են մատուցում։ Բուլղարական պղպեղներ, սող, սխտոր, համեմունքներ, սա իտալական է, մենք այս ճաշատեսակը անվանում ենք ռուսերեն, լավահնչում, բլյուդս դուշոյ։
խխունջը եփած տապակած, մենյուում 5 անուն ուտեստ են առաջարկում։ Շատ ճանապարհորդած տարբեր հասցեներում նոր համեր բացահայտած ռուսաստանցի համադամասերների այս խմբին զարմացնելը գոհացնելը հեշտ չէ, այստեղ հաջողվեց։ Мы очень сильно удивились, когда мы поняли, что в Армении есть уличная ферма. Էկզոտիկ ուտեստի, մենք ասենք մթերքը, խխունջաբույծն ասում է բերքը, հենց այստեղ են աճեցնում։ Եվրոպայից բերված խեցևորները բյուրականի կլիմային հարմարվել ապրում են։ Ճիշտ չափաբաժնով առողջ սնունդ են ուտում, անհրաժեշտ խոնավության պայմաններում էլ մեծանում։ Խխունջների Հայաստանում առաջին ֆերմայում երկու տեսակ են առաջարկում։ Մեկը կոչվում է Ասպերսա Մյուլեր, մյուսը կոչվում է Ասպերսա Մաքսիմա։ Դրանց տարբերությունը խխունջների նա է, որ մեկը պատյանով էփվում է և մատուցվում է պատյանով, մյուսը պետք է էփես, հանես մեջից, փորոտիկը մաքրես ու հետ դնես։ Ամբերտ աստղադիտարան տեղերի վանք եկած տուրիստներին ֆերմայի սողացող փոքրիկ բնակիչները գրավում, կանչում են, գալիս են նույնիսկ նրանք, ովքեր խխունջը որպես ուտեստ երբեք չէին փորձի, բայց հետաքրքրվում են դրանց աճեցման նրբություններով։ Գյուղատնտեսական տուրիզմի էլեմենտ է։ Շատ քիչ են լինում մարդիկ, որոնց հետաքրքրում է միայն կերակուրը։ Մեծ մասը գալիս են ծանոթանալու այս գյուղատնտեսական ուղղությանը։ Էքստրիմով հետաքրքրվողների համար էլ բյուրականն արդեն առաջարկ ունի։ Ամբերդի կիրճը 150 մետր բարձրությամբ կտրել անցնելու շատերն են գալիս, մոտ կես կիլոմետր նոթում ճախրելով հատելը վարկյաններ է տևում, բայց տպավորություններն ասում են ամբողջ կյանքի համար են։ Մեզ բյուրական բերեց Ամբերդ գետի կիրճը, գեղեցիկ տեսարանները ու մեծ պոտենցիալը, որ այստեղ կարելի է տուրիզմը զարգացնել, նաև արկածային տուրիզմը։ Երկու տարի առաջ տարածքն ընտրեցին, սկսեցին բարեկարգման շինարարական աշխատանքները։ Մեկ տարի է ակտիվ տուրիզմը նախընտրողների են ընդունում։ Զիպլայնից բացի առաջարկում են ժայռը, մագլցում, ձիավարություն, ձկնորսություն, գործում ակտիվ ներգրավում են յուրականցիներին։ Աշխատակիցների շարքում մոտավորապես 12 յուրականից անցնում ենք։ Ներգրաված են խոհանոցային աշխատանքների մեջ, ներգրաված են զիպլայնի սպասարկման աշխատանքների մեջ, արտաքին հատվածի հարդարման աշխատանքների մեջ։ Զիպվայն, այսպես են կոչում բյուրականի էքստրեմալ հասցեն, համեղ խոհանոցից զատ առաջարկում են սեփական արտադրության գինիներ։ Իսկ խմած կարելի է զիպլայնից օգտվել։ Զիպլայնից չի կարելի օգտվել ոչ սթափ վիճակում։ Իսկ ոչ սթափությունը միշտ չի, որ պարտադիր է, որ խմած լինեն մարդիկ։ Կարող են մարդիկ խմած լինել, բայց սթափ լինել, ադեկվատ լինել, դա արդեն հրահանգիչներն են այդ գնահատականը տալիս։ Մնաց դե գնաց, ինչ ենք անում, խմում ենք։ Գինու պատրաստման տեխնոլոգիան Աից Ֆ բոլորին պատմում է, նաև հյուրասիրում է այս տարածաշրջանին բնորոշ, այսպես ասած, բուսակերների խաշը, ղաշմը։ Մենք օգտագործում ենք այս բանջարի տեսակի ցողունները, տերևներն առանձնացնում ենք, ցողունները կտրատում ենք ու չորացնում ենք, որ ամբողջ ձմեռ ունենանք։ Ինքը այդ ճաշատեսակը